Բարի երեկո, Ազատություն TV-ի ուղիղ եթերը լուրերի թողարկումն է շարունակում։ Երևանը արձագանքում է Թուրքիայի նախագահի հայտարարությանը, պնդելով միջանցքների մասին խոսակցությունը հակասում է տարածաշրջանում խաղաղություն հաստատելու դրամաբանությանը։ Վարչապետ Փաշինյանի մամուլի խոսնակը միևնույն ժամանակ հաստատել է Անկարայի հետ բարձր մակարդակի երկխոսության պատրաստականությունը։ Հայ-թուրքական հարաբերությունները կարգավորելու վերաբերյալ վերջին օրերին հաճախակի դարձած հեռակաուղերձներն ինչքանով կդառնան գործնական քայլեր ու ինչ կարմիր գծեր կան ըստ քաղաքական ուժերի, որ Հայաստանը չպետք է անցնի այդ ճանապարհին։ Միջանցքային դրամաբանությունը ընդունելի չէ հայկական կողմի համար, խոսնակի միջոցով հայտարարել է Հայաստանի վարչապետը, այն բանից հետո, երբ երեք Թուրքիայի նախագահը նախ նշել էր, թե Հայաստանի վարչապետն իրեն հանդիպման առաջարկ է արել, ապա կրկին խոսել էր Զանգեզունի միջանցքի մասին, պնդելով, որ հայկական կողմը պետք է հստակ քայլեր ձեռնարկի։ Խոսնակի փոխանցմամբ Հայաստանի կառավարությունը պատրաստ է Թուրքիայի հետ շփումների, բայց այս պահին Երևանի եւ Անկարայի պաշտոնյաների միջև որևէ շփում տեղի չի ունեցել։ Գևորգյանն Արմեն Պրեսի հետ զրույցում մեկնաբանել է Թուրքիայի նախագահի վերջին հայտարարությունը, նշելով, որ Հայաստանը կարևորում է նոյեմբերի 9-ի և հունվարի 11-ի հայտարարությունների պայմանավորվածությունների իրականացումը, իսկ կոմունիկացիաների բացումը խիստ կարևոր համարում երկարատև խաղաղության ու կայունության համար։ Սակայն մեջբերեմ, որոշ հայտարարություններում կոմունիկացիաների վերաբացման թեման վերափոխվում ու ստանում է տարածաշրջանային մեկուսացման պահպանման տրամաբանություն։ Միջանցքների մասին խոսակցությունը հենց այս պիսին է և հակասում է տարածաշրջանում խաղաղություն և կայունություն հաստատելու թշնամանքի մթնոլորտը հաղթահարելու տրամաբանությանը։ Ըստ Մանե Գևորգյանի, այս խոսակցությունը ոչ միայն նպատակ ունի մեկուսացած պահել տարածաշրջանի պետությունները և ժողովուրդներին, այլև այդ մեկուսացմանը անշրջելի տեսք տալ։ Բայց կան նաև տարածաշրջանային կոմունիկացիաները բացելու այնպիսի տարբերակներ, որոնք ընդգծում են տարածաշրջանային փոխկապակցվածությունը և թշնամության մթնոլորտի քայլ առ քայլ հաղթահարման իրական միջոց կարող են դառնալ։ Հայաստանի կառավարությունը հենց նման տարբերակի կողմնակից է, և հենց այդ տարբերակն է նկարագրված նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության 9-րդ կետում և հունվարի 11-ի եռակողմ հայտարարության մեջ։ Նա առանց կոնկրետ օրինակներ նշելու նաև հայտնում է, որ գրեթե ամենօր տեղի են ունենում իրադարձություններ, որոնց նպատակը խաղաղության օրակարգը դելեգիտիմիզացիայի ենթարկելն է, թշնամության մթնոլորտը ոչ միայն խորացնելը, այլև այն առավել համակարգված դարձնելը։ Այս և մյուս քայլերն արվում են ի ցույց դնելու խաղաղության անհնարինությունը մեր տարածաշրջանում, բայց Հայաստանի կառավարությունը հետևողականորեն առաջ է տանելու այդ օրակարգը՝ մեր տարածաշրջանի համար խաղաղության դարաշրջան բացելու բոլոր հնարավորությունները օգտագործելով և նոր հնարավորություններ ստեղծելով։ Վարչապետ Փաշինյանը բազմից է նշել, որ այս ճանապարհին մեզ ամուրնի արդեն պետք և արագ և հեշտ լուծումներ գոյություն չունեն։ Ինչ վերաբերում է Վրաստանի վարչապետի միջոցով Էրդողանին հանդիպման առաջարկ անելուն, Գևորգյանը հայտնել է, որ բարձր մակարդակի շփումներին պետք է նախորդեն աշխատանքային քննարկումներ, և Փաշինյանը միջազգային գործընկերներին նույնպես այս պատկերացումն է ներկայացնում, սակայն դեռևս որևէ հանդիպում տեղի չի ունեցել։ Թուրքիայի նախագահի վերջին հայտարարությանն անդրադառնանք, որ Երևանից դարձել է ամենաքննարկվողներից մեկը։ Ռեջեփ Էրդողանը Հայաստանի հետ երկխոսության պատրաստականություն է հայտնում, խոսելով Հայաստանի տարածքով Զանգեզուրի միջանցք բացելու մասին ու ըստ էության դնելով պայման, թե նախ թող ընդառաջ քայլեր ձեռնարկվեն։ Անկարան պատրաստ է երկխոսել Հայաստանի հետ, սակայն Երևանը պետք է ընդառաջ քայլեր անի, երեկ հայտարարել է Թուրքիայի նախագահը ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովին մեկնելուց առաջ։ Ռեջեփ Էրդողանը նաև հայտարարել է, թե Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն իրեն հանդիպելու առաջարկ է փոխանցել։ Ի պատասխան Էրդողանը կրկին Զանգեզուրի միջանցքի հարցն է հիշատակել։ Եթե ուզում է հանդիպել Թայիպ Էրդողանի հետ, ապա պետք է հստակ քայլեր ձեռնարկվեն։ Görüşmelere kapalı değiliz. Ռեջեփ Էրդողանն այս մասին խոսել է, պատասխանելով լրագրողի հարցին, թե ինչպես է Անկարան վերաբերում հայկական կողմի պնդմանը, որ դեպի Նախիջևան տանող միջանցքի հարց բանակցություններում չկա և չի լինելու։ Տարակուսելի է, որ մի կողմից Փաշինյանը հայտարարում է, թե հայկական կողմը չի քննարկում այդ հարցը, մյուս կողմից ինձ հետ հանդիպելու ցանկություն հայտնում։ Թուրքիայի նախագահը նաև որոշ փակագծեր է բացել, թե Հայաստանի վարչապետը հանդիպման առաջարկն իրեն է փոխանցել Վրաստանի վարչապետի միջոցով, ում Փաշինյանը հանդիպել էր մոտ 10 օր առաջ, երբ պաշտոնական այցով մեկնել էր Վրաստան։
եթե նրանք անկեղծ են Վրաստանի վարչապետի միջոցով երկխոսության գնալու ցանկության մեջ եւ պատրաստ նոր գործընթաց սկսել, մենք էլ ընդառաջ կգնանք եւ դիվանագիտությանը ընթաց կտանք, ասել է Էրդողանը, ընդգծելով, որ այդ գործընթացը պետք է առաջ գնա փողզիչումների միջոցով։ Ve diplomasi burada başlatırız. Եթե գործի է դրվում դիվանագիտությունը, ինչ որ բան տալիս ես, ինչ որ բան ստանում։ Հույս եմ հայտնում, որ այս հարցում ոչ թե բացասական, այլ դրական մոտեցումները կգերակշռեն, եւ այսպիսով Ադրբեջանի ու Հայաստանի միջև խնդիրը կհաղթահարվի միջանցքների բացման շնորհիվ։ Bu koridorların açılması vesilesiyle aşılmış olur. Թե կոնկրետ երբ է հայկական կողմը փոխանցել հանդիպման առաջարկը եւ ինչ օրակարգով Էրդողանը չի հստակեցրել։ Սա նրա արդեն երկրորդ ելույթն է հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման մասին անցած 1 ամսվա ընթացքում։ Ավելի վաղ օգոստոսի սկզբին էլ Էրդողանը պնդել էր, թե Անկարան պատրաստ է կարգավորել հարաբերությունները Երևանի հետ բարի դրացիության եւ միմյանց տարածքային ամբողջականության ճանաչման հիման վրա։ Սայն ժողովրդաշկանը քիմետլի հեյեթ ուելերի Մեր տարածաշրջանում նոր կառուցողական մոտեցումների կարիք կա։ Չնայած կարծիքների եւ ակնկալիքների տարբերություններին, վստահության հիման վրա բարիդրացիական հարաբերություններ զարգացնելու անկեղծ ժանկերի գործադրումը պատասխանատու մոտեցում կլինի, հիմնված միմյանց տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության ճանաչման վրա։ Այս հայտարարություններից մոտ 1 շաբաթ անց Հայաստանի վարչապետը կառավարության նիստում պնդեց, թե պաշտոնական Երևանը Հայաստան-Թուրքիա հարաբերությունները կարգավորելու հայ-թուրքական երկաթուղին եւ ճանապարհները վերագործարկելու մասին խոսելու հնարավորություն է տեսնում։ Փաշինյանը պնդել էր, թե իր կաբինետն իրեն պատասխանատու է համարում տարածաշրջանում խաղաղություն եւ կայունություն ապահովելու համար, գիտակցելով դրա բարդությունը։ Խաղաղությունը, կայունությունը, համագործակցությունը հեշտ հայտարարելի եւ ցանկալի նպատակներ են։ Բայց դրանց իրագործման համար խելամիտ մտածված պրագմատիկ ջանքեր են պահանջվում եւ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է նման ջանքեր գործադրել։ Аплодисменты Сергей Лавров, здравствуйте. Հայաստանի եւ Թուրքիայի միջև շարունակվող այս հերակա երկխոսության ֆոնին շաբաթներ առաջ Ռուսաստանի արտգործնախարարը հայտարարեց, թե Ղարաբաղյան երկրորդ պատերազմից հետո տրամաբանական կլինի, եթե Հայաստանն ու Թուրքիան վերսկսեն հարաբերությունները կարգավորելու ջանքերը։ Мне кажется, будет вполне логично, если наши турецкие и армянские коллеги возобновят усилия по нормализации отношений, мы готовы самым активным образом этому помогать. Մոսկվան պատրաստ է ամենաակտիվ կերպով աջակցել նրանց, ընդգծել էր Սերգեյ Լավրովը։ Իդեպ արդեն հաղորդվել է, որ Թուրքիայի նախագահ Ռեջեպ Էրդողանը Միացյալ Նահանգներում ամերիկյան կողմի հետ կանալի հանդիպումներից հետո պատրաստվում է այս ամսվա վերջին մեկնել Ռուսաստան նախագահ Վլադիմիր Պուտինի հետ հանդիպման։ Օրակարգի առանցքում ըստ Ռոյթերզի աղբյուրների նաև Հարավկովկասյան տարածաշրջանի զարգացումներն են լինելու։ Նիկոլ Փաշինյանը պնդում է, միջանցքի հարց Հայաստանը չի քննարկել, չի քննարկում, չի քննարկելու։ Թուրքիան ու Ադրբեջանը առիթը բաց չեն թողնում տարածաշրջանային կոմունիկացիաների բացումը շահկապելու Զանգեզուրյան միջանցքի հետ։ Ալիևը մայիսի վերջին անգամ խոսում էր իրենց համարսյունիքով դեպի Նախիջևան կապ ապահովող Զանգեզուրյան միջանցքի հարցով բանակցություններում գրանցած առաջընթացից։ Եռակողմ բանակցություններում Ռուսաստանի ներկայացուցիչ փոխվարչապետ Օվերչուկն է Երևանում այսօր հայտարարել է միջանցքի հարցը չի քննարկվում, քննարկվում է ապաշրջափակման խնդիրը։ Հայաստան-Ադրբեջան-Ռուսաստան եռակողմ բանակցություններում միջանցքի հարց չի քննարկվել։ Այսօր Երևանում Հայաստանի ու Ռուսաստանի կառավարությունների կողմից կազմակերպված Armenian Business Forum-ի ժամանակ ազատության հարցին ի պատասխան հայտարարեց Ռուսաստանի փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկը։ Երեք երկրների միջև փոխվարչապետեր Օվերչուկի, Մհեր Գրիգորյանի եւ Շահին Մուստաֆայևի մակարդակով այս հունվարից արդեն 9 ամիս է գործում է աշխատանքային խումբ, որի նպատակը հաղորդակցական ուղիների վերագործարկումն է։ Обсуждается ли вопрос коридора, господин Овершук? Нет, не обсуждается. А что обсуждается? Что вы можете сказать? Մեզ մոտ միջանցքներ չկան, մենք չենք քննարկում միջանցքների հարցը, քննարկվում է տնտեսական ապաշրջափակման հարցը։ Կողմերը մտքեր են փոխանակում, նրանց մոտ առկա է դրական տրամադրվածություն։ Стороны обмениваются мнениями. Позитивный настрой, негативный абсолютно позитивный. Նախորդ ամիսներին թե Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը, թե Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը Բազմիցս խոսել են Ադրբեջանն ու Նախիջևանը միմյանց կապող միջանցքի բացման անհրաժեշտության մասին,
Մոտ մեկ ամիս առաջ CNN Թուրքին տված հարցազրույցի ժամանակ Հայաստանի հետ խաղաղության պայմանագրի կնքումը Ալիևը պայմանավորեց նաև այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի բացմամբ, իսկ Թուրքիայի նախագահը 3 հայտարարեց. Հայաստանի վարչապետն իրեն հանդիպման առաջարկ է արել միաժամանակ տարակուսանք հայտնելով, եթե ցանկանում են հանդիպել իր հետ, Նախիջևանի միջանցքի հարցում պետք է հստակ քայլեր արվեն։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը բազմիցս հայտարարել է միջանցքի հարց չի քննարկվել եւ չի քննարկվելու։ Իսկ այսօր ընդունելով օվերչուկին նշեց. Մեծապես շահագրգռված ենք կոմունիկացիաների բացմամբ, քանի որ դա գնահատում ենք որպես Հայաստանի շրջափակումը հաղթահարելու հնարավորություն, որում ցավոք արդեն գտնվում ենք ավելի քան 25 տարի։ Հուսով ենք, որ աշխատանքների արդյունքում կոնկրետ որոշումների կհանգենք։ Միջանցքի վերաբերյալ հայկական կողմի դիրքորոշումն այսօր լրագրողների հետ ճեպազրույցի ժամանակ վերահաստատեց փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Ճանաչում են արդյոք միջանցքի հարցը։ Իհարկե ոչ։ Իսկ ի՞նչ հարցեր են քննարկում։ Ի՞նչ հարցեր են քննարկում։ Դուք որ հարթակի մասին եք խոսում։ Երակողմ, հայ-ռուս, ադրբեջանական։ Երակողմ հարթակում քննարկվում են այն հարցերը, որոնց մասին ես բազմիցս ձեր հետ խոսել եմ։ Օրինակ վերաբերվում են Ա. ենթակառուցվածքային հնարավոր լուծումները, Բ. իրավական կարգավորումը այդ լուծումների, որոնք եթե հնարավոր լինեն, ապա կլինեն։ Կրկնեմ, դա վերաբերվում է մաքսային, սահմանային, ֆիտոսանիտարական եւ այլ հսկողական գործառույթների իրականացման։ Երկու կոտայքցի շեղվել է Գորիս որոտան մայրուղուց հայտնվել Ադրբեջանի վերահսկողության տարածքում։ Ազգային անվտանգության ծառայության այս հայտարարությունը տղամարդկանց անհետացման միայն հաջորդ օրը տարածվեց, ժամեր անց հաղորդվեց, նրանք վերադարձվել են։ Այս դեպքից հետո Գորիս-Կապան ճանապարհի ադրբեջանական վերահսկողության տակ գտնվող հատվածը հայկական մեքենաները այլևս հատուկ ուղեկցությամբ են անցնում։ Որոտանի հատվածում, որտեղ ադրբեջանցիներն են կանգնած, վերջին շրջանում անհանգիստ է, նախ նրանք մի օր որոշեցին փակել ճանապարհի երկու հատվածները, ապա Հայաստան մտնող իրանական բեռնատարներից մաքսա տուրք գանձել, անցած շաբաթը արցախցի պատանիներին տեղափոխող մեքենաներին կանգնեցրել, դանակով քերել վրան փակցված դրոշը ու վերջին միջադեպը երկու քասախցիների անհետացում այս ճանապարհից։ Գորիս-Կապան մայրուղու ադրբեջանական դարձած հատվածով հայկական մեքենաներն անցնում են հայ սահմանապահների ուղեկցությամբ։ Այս մասին տեղեկացանք զանգահարելով ազգային անվտանգության ծառայության թեժ գծի հեռախոսահամարով։ Գորիս-Կապան ճանապարհը անվտանգ է, ուղեկցողներ կան, ըստ պայմանագրությամբ ուղեկցում են, ինձ ու խնդիրներ չի առաջանում այդ 4 կիլոմետր ճանապարհ հատվածը, ոչ մի խնդիր չի առաջանում։ Հայաստանցիները Որոտանի հատվածը սահմանապահների ուղեկցությամբ հաղթահարում են Կիրակի առավոտից։ Նախորդ օրը շաբաթ նույն հատվածից անհետացել էին Խասախցի երկու տղամարդիկ՝ Հակոբ Հակոբյանն ու Արամ Սարգսյանը։ Նրանք իրենց ընկերոջը տեսակցելու համար էին Սյունիք գնացել։ Հակոբի եղբայրը Արբակ Հակոբյանը պատմեց, որ եղբոր հետ կինը կապ է հաստատել հենց այն պահին, երբ նրանց կանգնեցրել են ադրբեջանցիները Որոտանի հսկիչ կետում։ Կինը զանգելա, որ գան երեխեքին տանեն հետանի լողի, ուզում էր իմանալ եթա գալու, ինչ անի, ոնց անի, այդ պահին ասում է այլազգիները կանգնացրել են, դակումենտ են հարցնում, թուղթ են լրացնում, ինքն էլ ասել է այլազգիները, ով ադրբեջանցիկ, ասել է հա, ասել է կատակեք անում, կատակես անում, ասել է չէ, կատակ չեմ անում, ու ասել է բա ոնց պետք լինի, ասել է չգիտեմ, ու անջատել է հեռախոսը։ Քիչ անց ազգականներից մեկն է անհանգստացած զանգել Հակոբին։ Այդ ժամանակ հոգուրիս տղան խոսացել, բայց ինքը այնպես արխայն աղա, որ ես հաստուգելու եմ, բաց թողեն։ Այդ ինչ որ լրացնում են, ինչի համար են լրացնում, ստուգելու եմ, բաց թողեն։ Այդ վերջի զանգը եղել է 6-10 պակաս։ Դրանից հետո զանգում ենք, անհասանելի է տալի ու դրանից հետո լուրջ ենք ունենում։ 3 կես գիշերին մոտ ազգային անվտանգության ծառայությունը հաղորդագրություն տարածեց, որ ադրբեջանական կողմը Հայաստանի երկու քաղաքացիներին վերադարձրել է հայ եւ ռուս սահմանապահների կողմից իրականացված աշխատանքների արդյունքում։ Հակոբը եւ Արամը դեռևս Խասախ տուն չեն վերադարձել, նրանք առայժմ Գորիսում են։
Հայտնի են Ռուսաստանի պետ դումայի ընտրությունների միայն նախնական արդյունքները, Հայաստանի վարչապետը արդեն շնորհավորական ուղերձ է հղել նախագահ Պուտինին ընտրություններում Միացյալ Ռուսաստան կուսակցության հաղթանակի կապակցությամբ։ Վարչապետի աշխատակազմը տեղեկացնում է, որ ուղերձում Փաշինյանը նշել է մեջբերում ընտրությունների արդյունքները վկայում են երկրի քաղաքական ղեկավարության կողմից հետևողականորեն իրականացվող քաղաքական կուրսի հանդեպ Ռուսաստանի քաղաքացիների աջակցության մասին։ Վլադիմիր Պուտինին մաղթել կրկին մեջբերում ռոս ժողովրդի բարգավաճմանը եւ բարեկեցությանն ուղված բոլոր գաղափարների ու հետագա նախագծերի իրականացում։ Ըստ նախնական տվյալների, իշխող կուսակցությունը պետդումայում կրկին կունենա սահմանադրական մեծամասնություն, հաղթանակը իշխանությունը ազնիվ է համարում, անկախ դիտորդները ճիշտ հակառակը զանգվածային կեղծիքներով։ Եդինե Ռուսիա կուսակցությունը նախնական արդյունքներով հավաքում է 49.6%։ Ռուսաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովը հաշվարկել է արդեն ձայների շուրջ 95%-ը։ Նախնական հաշվարկներով Ռուսաստանի իշխող կուսակցությունը կուսակցական ցուցակով ստանում է 112 падգամավորական մանդատ, մեծամասնականով 199։ Սա նշանակում է, որ կուսակցությունը պահպանում է պետդումայում սահմանադրական մեծամասնություն։ Կոմունիստական կուսակցությունը ստացել է 20%-ից մի քիչ քիչ 19.2, լիբերալ-դեմոկրատական կուսակցությունը 7.5, արդար Ռուսաստան հայրենասերներ հանուն ճշմարտության կուսակցությունը 7.4 և նոր մարդիկ նոր կուսակցությունը 5.4. 90-ականների վերջերից ի վեր առաջին անգամ է, որ պետդումայում ներկայացված կլինի ոչ թե 4, այլ 5 կուսակցություն, ընդ որում այս նոր մարդիկ կուսակցությունը ստեղծվել է անցած տարի։ Նրանք հայտարարում են, որ պաշտպանելու են առաջին հերթին փոքր և միջին բիզնեսի շահերը։ Անկախ վերլուծ Ավանների մի մասի կարծիքով կուսակցության ստեղծումը համակարգել է Կրեմլը։ Կոմունիստական կուսակցությունը հայտարարել է փողոցային երկու ակցիաների մասին՝ սեպտեմբերի 25-ին և հոկտեմբերի 3-ին։ Ավելի վաղ կուսակցության ղեկավար Գենադի Զյուգանովը, սակայն, հայտարարել էր, թե ընդհանուր առմամբ գոհ է ընտրությունների արդյունքներից։ Քվեարկության ավարտից մի քանի ժամ անց, 3:00-3:00, երբ Ռուսաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովը սկսել էր հրապարակել առաջին նախնական տվյալները, Եդինե Ռուսիան հայտարարել էր Դումայի ընտրություններում իր հաղթանակի մասին։ Կուսակցության գլխավոր խորհրդի քարտուղար Անդրեյ Տուրչակի խոսքով հաղթանակը արդար եւ ազնիվ էր։ Իդեպ իշխող կուսակցության կենտրոնական շտաբ չէին եկել երեք ոչ կուսակցության ֆորմալ ղեկավար՝ նախկին նախագահ Դմիտրի Մեդվեդևը, ոչ կուսակցության դաշնային ցուցակի առաջին եւ երկրորդ համարները՝ պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն եւ արտգործ նախարար Սերգեյ Լավրովը, ներկա էր Մոսկվայի քաղաքապետ Սերգեյ Սոբյանինը, ով հայտարարեց, որ հաղթել են եւ իր ելույթն ավարտեց Պուտին վանկարկումներով։ Որ Եդինե Ռուսիան հաղթելու է այս ընտրություններին, ոչ ոք չէր կասկածում։ Հիմնական ինտրիգը թերևս այն էր, թե ինչ տոկոս կհայտարարի կենտրոնական ընտրական հանձնաժողովը և արդյոք Եդինե Ռուսիան կունենա պետդումայում սահմանադրական մեծամասնություն։ Երբ հաշվարկը նոր էր սկսվել, Եդինե Ռուսիան ուներ 38% ընդամենը, իսկ կոմունիստները 25-ից ավելի, սակայն ամեն ժամ իշխող կուսակցությունը ստանում էր մի քանի տոկոս ավելի, իսկ կոմունիստները կորցնում էին։ Ռուսաստանի նախագահի Կոշտանտի Մադիր կալանավորված Ալեքսեյ Նավալնիի թիմակիցները ընտրություններին չեն մասնակցել, սակայն կոչ են արել իրենց աջակիցներին գնալ ընտրությունների և ձայն տալ այն թեկնածուին, ով Եդինե Ռուսիա կուսակցությանը հաղթելու ամենաշատ շանսն ունի, մեծամասամբ կոմունիստների ներկայացուցիչներին։ Արմատական ընդդիմությունն ասում է, որ այս ընտրությունները նույնքան արդար չէին, ինչև 2011-ի ընտրությունները, երբ Մոսկվա այդ ընտրություններից հետո անցնում էին աննախադեպ մարդաշատ բողոքի ակցիաներ։ Այս անգամ Նավալնի աջակիցները նման ակցիաներ չեն կազմակերպելու։ Նավալնիի թիմակիցների մի մասն ընդհանրապես ձերբակալված է, մի մասը ստիպված է եղել թողնել երկիրը։ Նրանք հայտարարում են, որ այս փուլում Ռուսաստանի իշխանությունների դեմ պայքարը տեղափոխում են արևմտյան երկրներ։ Իշերը Նավալնիի թիմակիցներ Լեոնիդ Վոլկովը, Իվան Ժդանովը Թվիտերում գրել են, որ իշխանությունները կեղծում են քվեարկության արդյունքները հատկապես Մոսկվայում, որտեղ էլեկտրոնային քվեարկությանը մասնակցել է 2 միլիոնից ավելի մարդ։ Իշխանությունները հայտարարում են, թե ընտրությունները հանգիստ են անցել առանց լուրջ խախտումների, անկախ դիտորդները հակառակն են պնդում, նրանք հայտնում են զանգվածային և համատարած կեղծիքների մասին։ Գիշերը Սանկտպետերբուրգի մի շարք տեղամասերում Բերմանեին ենթարկել Յաբլոկո կուսակցությունը ներկայացնող դիտորդներին առանց
բացատրելու պատճառը։ Մի շարք քաղաքներում կուսակցությունների ներկայացուցիչները բողոքում են, որ իրենք չեն կարողանում վերահսկել հաշվարկը, քանի որ եդիները ռուսի ակուսակցության ներկայացուցիչները վերցել են քվեաթերթիկներն ու փակվել առանձին սենյակում։ Համացանցում տարածված են տեսագրություններ, որոնք անկախ դիտորդների ընդմամբ վկայում են համատարած լուսումների եւ կազմակերպված քվեարկության մասին։ Գոլոս իրավապաշտպան կազմակերպությունը հայտնում է, որ այս ընտրությունների գրանցվել են աննախադեպ շատ 4000-ից ավելի խախտումներ։ Ընտրությունների նախորդին Եվրոխորհրդարանը մի փաստաթուղթ էր ընդունել, որում գրված էր, եթե պետդումայի ընտրություններին արձանագրվեն լուրջ խախտումներ, Եվրամիության կառույցները պետք է չճանաչեն այս ընտրությունները որպես օրինական ընտրություններ։ Փաստաթուղթը ունի պարտադիր ուժ, Եվրամիության կառույցները սովորաբար ավելի մեղ դիրքորոշում են ունենում Ռուսաստանի նկատմամբ, քան Եվրոխորհրդարանը։ Այդուամենայնիվ վերլուծաբանները նման սցենարը չեն բացառում, ինչպես նաև չեն բացառում, որ ընտրություններից հետո արևմուտքն էլ ավելի ուժեղացնի ճնշումը Ռուսաստանի վրա։ Օրվա մի շարք նորությունների մեկ տեսաշարով ծանոթացնենք։ Իրանը հետամուտ է ադրբեջանցիների կողմից բեռնատարների իրանցի վարորդների ձերբակալման հարցին, հայտարարել է երկրի արտաքին գործերի նախարարության խոսնակ Սայեդ Խաթիբզադեն։ Նրա խոսքով Իրանը պահանջել է անհապաղ ազատ արձակել վարորդներին, ինչպես նաև հանդիպում կազմակերպել պաշտոնատար անձանց հետ այս խնդրին լուծում տալու համար։ Ադրբեջանցի դիմակավորված ու զինված ծառայողները Գորիս-Կապան ավտոմայրուղու որոտանի հատվածում տեղակայված իրենց հսկիչ կետում կանգնեցնում են իրանական բեռնատարների վարորդներին, ստուգում փաստաթղթերը գումար պահանջում, հիմնավորելով, որ իրենց երկրի տարածք մուտ գործելու համար հարկ պետք է վճարեն։ Իրանցի երկու վարորդ արդեն ձերբակալվել է։ Իրանի արտգործնախարարության ներկայացուցիչը նաև կարևորել է հարևան երկրների տարածքային ամբողջականության առաջնահերթության քաղաքականությունը, հայտարարելով, որ Թեհրանը փորձում է հավասարակշռված կերպով օգտագործել աջակցությունը նրանց նկատմամբ։ Ռուսաստանյան Պերմ քաղաքի պետական ազգային հետազոտական համալսարանում հրաձգություն է տեղի ունեցել, առնվազն 8 մարդ զոհվել է կամ վիրավորներ, ինչպես 10 գործակալությանը հայտնել են Ռուսաստանի քնչական կոմիտեից։ Կրակոցներն արձակել է բուհի ուսանողը, որ ինքնությունը պարզվել է ձերբակալության ժամանակ նա դիմադրություն է ցույց տվել եւ վիրավորվել։ Փաստի կապակցությամբ քրեական գործ է հարուցվել երկու եւ ավելի անձանց սպանության հատկանիշներով։ Աֆղանստանցի մի խումբ կանայք բողոքի ակցիա են անցկացրել մայրաքաղաք Քաբուլում աշխատանքի եւ ուսման իրավունքի պահանջով։ Տեղական լրատվամիջոցների ռեպորտաժներից երևում է, որ մոտ 2 տասնյակ կանանցից բաղկացած խումբը հավաքվել էր մինչև վերջերս կանանց գործերի նախարարության շենքի դիմաց, ոմանց ձեռքին գրություններ կային կանանց հասարակական կյանքին մասնակցելու կոչերով։ Հասարակությունը, որտեղ կանայք ակտիվ չեն, մահացած հասարակություն է, նշվում էր դրանցից մեկում։ Բողոքի ցույցը տևել է մոտ 10 րոպե։ Վերջին օրերին Աֆղանստանի նոր թալիբների գլխավորած կառավարությունը մի շարք հրամանագրեր է ընդունել, դրանցից մեկով սեպտեմբերի 18-ից աղջիկների մուտքը միջնակարգ դպրոց արգելվեց։ Լուրերի հաջորդ եթերաժամը 3:08-ին է, կհանդիպենք։